Ես հավատում եմ, որ Տերը կարող է մեր կյանքի մեջ եւ ձեր կյանքի մեջ այս նոր տարվա մեջ հրաշք կան։ Նա աշխարհ եկավ, որ մեզ աշխարից բաժանի երկինք տանի։ Մեր Աստված հրաշքների Աստված է։ Նա իր անունը տվել է մեզ, որ մենք Հիսուս Քրիստոսի անունով ապոթենք հրաշքներ կատարվի։ Բայց մեր անունը երկնքում գրել է։ Այն ժամանակ, որ դու կարծում ես ոչինչ հույս չկա, հենց այն ժամանակ Հիսուս Քրիստոսը քո կյանքի մեջ հայտնվում է։